Now we're going to head over to the future World Cup players for Armenia. This is the Shtoyan Soccer Academy. Կազմավորման մեր հերոստատիտողների մեծ ամաստությունը մեծ ուրախությամբ նայում են իրենց էկրաններին, որովհետև անմիջապես բացեցին հեռախոսների մոտ, որտեղ տեսնում են դեմքեր, որոնք որ կերտել են հայ սպորտը, ոսկե տարերով գրել են ֆուտբոլի պատմության մեջ, ու լեգենդար Լևոն Իշտոյանը այստեղ կանգնած, արդեն գիտես, մի տեսակ ես էլ եմ ինձ բազգում, կանգնած Իշտոյանը, որտեղ էր հանրային ֆիլմ կար, նախկին խորհրդանշությունում ապրող մեր հայրենակիցները հիշեն, որ ոն Իշտոյանը վիճել, այ հիմա իմ վիճակն է, ես Իշտոյանին եմ տեսել ու շատ եմ ուրախացել, դենք իմ շատ բարեկամներ, եկեք տեսնենք ինչ դորություն ունեն մեզ հետ, մեզ մոտ եկել ապագա Հայաստանի հավաքականի ֆուտբոլիստները։ Ես շնորհակալություն եմ հայտնում հրաճար ձեզանից, մեր ակադեմիայի երեխաների ծնողները, մարզիչները և բորդի անդամները կոչ են անում հայկական հիմնադրամին, հայկական հիմնադրամի մասնակցել, ամասնակցել հայկական հիմնադրամի աշխատանքներին։ Հիմա ես ուզում եմ ավելի մանրամասորեն տալ մեր տնօրենին Ջակ Իսկանյանին։ Մենք կիրակի օրը Լևոնի Իշտոյանի հետ միասին մասնակցում էինք Հայաստան հիմնադրամի կողմից կազմակերպած միջոցառմանը, ճաշկերույթ դրամավաքին, և երկու շաբթի օրը մեր պարամունքի ժամանակ պատմեցինք մեր ծնողներին, թե ինչպես անցավ միջոցառումը, և մեր ծնողները որոշեցին իրենք նույնպես իրենց մասնակցությունը բերեն Հայաստան հիմնադրամի այս ծրագրին, և այսօր մի փոքր գումարով նորից մասնակցում ենք Հայկան հիմնադրամի ծրագիրը իրականություն դարձնելու համար։ Thank you, thank you so much. Let's give him a round of applause for joining us. Thank you. Now, they wanted me to play soccer, but I didn't bring my clothes, so I said I couldn't play. But to Haran, he's going to tell us about the tote for today. Դե ինչ, շատ լավ բարեկամներ, իսկապես հուսալի ձերքերում է մեր ֆուտբոլի ապագան, ընդհանրապես սպորտի ապագան, ինչպես և մշակույթը, ինչպես և արվեստը, բայց